Հայրավանք գյուղը շուրջ 20 տարի պահում է տերտերյանական մեղեդիները։ Արդեն ճանաչված 8 սիմֆոնիաների, 2 օպերաների հեղինակ, կոմպոզիտոր Ավետ Տերտերյանը կյանքի վերջին շրջանում որոշել էր առանձնանալ քաղաքի աղմուկից։ Ապրելու և ստեղծագործելու համար լավագույնը Հայրավանքն էր։ Կոմպոզիտորի մահից 21 տարի անց նրա արվեստը Սևանալճի ափին է համախմբել բազմաթիվ մարդկանց։ Տերտերյանի ժամանակը անվանումով փառատոնը սկսվում է Հայրավանքից։ Նախ կոմպոզիտորի հիշատակին հոգեհանգստի կարգ է կատարվում։ Ժողովրդական երկու պարի համույթների ուղեկցությամբ փառատոնի մասնակիցները շարժվում են դեպի գյուղ, որտեղ արդեն բացվել է ժողովրդական արհեստների նմուշների տոնավաճառը։ Այս բարձունքից լավ է երևում Տերտերյանի տունը։ Մինչև 1989 թվականին իր ձեռքերով այն կկառուցեր, կոմպոզիտորն այստեղ էր եկել իր ուսուցչի Էդվարդ Միրզոյանի հետ, ստացել նրա հավանությունը։ Որդին երաժշտագետ Ռուբեն Տերտերյանն ասում է, որ վարպետին հետաքրքրում էր ոչ թե ինտելեկտուալ, այլ հոգևոր առումով պատրաստված ունկնդիրը։ Այդ պատճառով էլ նա տեղափոխվել էր գյուղ իրեն շրջապատել գյուղացիներով ու նրանց զրույցներով։ Տերտերյանի համար ամեն ինչն էր ստեղծագործելու առիթ, անգամ իրեն շրջապատող առարկաները։ Դա իր առաջին դաշնամուրն է, որը երկար ճանապարհ Բաքվից եկավ Երևան և Երևանից եկավ Հայրիվան։ Ամբողջ ինչ որ կահույքը դուք տեսնում եք, սարկած է իր ձեռքով։ Իմ մայրիկ ուզում էր սարկել մորաբա ու պարզվեց, որ իմ հայրը դրանից սարկել է, լուսավորել է տունը։ Կա երկու հայելի հեծանիվից հանած։ Մի հայելու մեջ նայումա դրան վրա, նայումա դարպասների վրա, հայերիքի մտահացումն էր, պարզով այդ ժամանակ չկային, որ դեր կամերաները, որ վիդյոները ինքը ստեղից նայում էր, թե ով է եկել իր մոտ։ Տարիներ անց արվեստասերները փոքրիկ խմբերով հնարավորություն ունեն այցելելու Տերտերյանի տուն։ Սա թերևս եզակի դեպք է, հատկապես կոմպոզիտորի աշխատասենյակ քչերը մուտք ունեին։ Որդին ասում է, այս սենյակը նրա տաճարն էր։ Կոմպոզիտոր Վալերի Սարգսյանի կինը հուզմունքով նկատում է Տերտերյանի իրերի մեջ նաև իր ամուսնու ձայնասկավառակը։ Ես ստեղ շատ եմ եղել և ոնց կար, այդպես էլ կար, ոչինչ բան չի փոփոխվել և շատ ուրախ եմ, որ ոչինչ բան ձեր չեն տվել, Ավետ Ռուբենը չի ոնց սիրելա, ոնց դրելա, այդպես էլ մնացելա։ Տերտերյանն աշխատում էր ամբողջ տարին, իսկ ընտանիքն ամռանը գալիս էր նրան խանգարել ու ժպտում է որդին։ Ասում է, Տերտերյանի մեջ երկու տարբեր մարդ էր ապրում, առօրյայում կատակասեր ու կենսախինդ էր, ստեղծագործող Տերտերյանը սրահակապատկերն էր։ Ստեղծագործում էին, կամ միշտ մնում էր մենակ, իրան անհրաժեշտել լրությունը, և միայն այ մտնում էր, կարելի ասել, տրանսային վիճակի մեջ։ Ետքը ինքը միշտ ասում էր, որ իրա ստեղծագործությունները գալիս են պատրաստի վիճակի մեջ և իրան մնում է միայն գրի առնել։ Տերտերյանն իր սիմֆոնիաներում նվագախմբի ընդունված երաժշտական գործիքներին հավասար օգտագործում էր ազգային նվագարանները՝ դուդուկը, զուռնան, թառը։ Այս տեղանին են մնացել նրա անավարտ 9-րդ սիմֆոնիայի պարտիտուրայի առաջին էջերը, թեև Տերտերյանը հարազատներին ասել էր, որ այդ սիմֆոնիան հնչում է իր ականջներում, բայց այն ավարտել չհասցրեց։ Լինելով Գերմանիայում 1 տարի ապրելով այնտեղ, ոչ մի նոտա նա չկարողացա ֆիքսել և նա եկել էր եզրակացության, որ ցանկացա ստեղծագործող իր հայրենի հողի պետք է ստեղծագործի, ապրի, որ կարողանա ուժ առնել այդ հողից։ Ավետ Տերտերյանը երազում էր Հայրավանքի տարածքում փառատոն անցկացնելու մասին։ Երազում էր, որ այստեղ հնչի հայոց գրերի գյուտին նվիրված իր 6-րդ սիմֆոնիան։ Հայաստանի երիտասարդական նվագախումբն ու օպերայի երգչախումբը պատրաստվում են սիմֆոնիայի կատարմանը։ Եկել է Տերտերյանի ու նրա երազանքների իրականացման ժամանակը։ Լուսինե Ղարիբյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր Գեղարքունիք։